Շատ գեղեցիկ կատարում էր։ Շատ։ Ճամփորդեցինք։ Տես տրամադրությունը քո մոտ։ Այո, ճամփորդեցինք, շարունակեցինք ավելի ճիշտ։ Ասա որ արվեստը բախր դա մի ան ասելի ինչ որ մի երևույթ է, որը որ չես կարողանում շատ հաճախ, համենայն դեպս ես հիմա ունից խոսեմ, ես շատ հաճախ չեմ կարողանում նկարագրել այն էմոցիաներն ու այն հույզերն ու այն զգացմունքները, որոնք որ ստանում եմ։ Թե երաժշտությունից, թե խոսքերից, դա բանաստեղծության տեսքով կարող է լինի, դա կարող է լինի պլաստիկայից եւ իհարկե կտավներից, որ կարելի է ընդհանրապես այսպես մի կտավով ոգի շնչվել եւ ստեղծել այդ կտավի ոգի շնչվածությունից մեկ այլ մի արվեստի գործ ու գլուխ գործած։ Հետեւաբար արվեստը ոգի շնչման աղբյուր է շատ-շատերի համար եւ քանի որ Երևանից էինք խոսում ու շարունակեցինք ճամփորդել, հիմա էլ պետք է խորհուրդ տանք մեր հեռուստադիտողներին, թե ուր կարելի է գնալ եւ ինչից կարելի է ոգի շնչվել, որովհետեւ խոսեցիր կտավներից եւ հիանալի մի առաջարկ ունենք Հայաստանի ազգային պատկերասրահում արդեն բացվել է ցուցահանդես, որը կոչվում է, որն ունի հետևյալ խորագիրը. Ռոբերտ Էլիբեկյան, Միստերիաներ։ Այս ցուցադրության մասին առավել մանրամասն խոսելու ենք մեր հյուրերի հետ։ Այո, մեր տաղավարում է Արեգ Էլիբեկյանը, նկարիչ Ռոբերտ Էլիբեկյանի որդին, բարի լույս, եւ Հայկու Իսահակյանը ցուցահանդեսի համադրողներից մեկը, լավ ասեցի։ Այո, որտեղ Հայկուհին միակը չէ, որը որ համակարգել է այս ամենը կամ համադրող որպես համադրել, կան եւս մարդիկ, որոնց մասին որ կխոսենք, բայց եթե դեմ չեք սիրելի Հայկուհի, սկսենք արագից, որովհետեւ առաջարկում եմ մեր զրույցը սկսենք այն կետից, թե ինչպես սկսվեց այս ամենը, ում կողմից էր առաջարկը, ոնց սկսվեցին աշխատանքային այդ պրոցեսը, ամենցեք արի։ Բարևձեզ։ Նախ սկսեմ նրանից, որ ցուցահանդեսի գաղափարը 3 տարի առաջ էր, հայրիկիս 80-ամյակն էր եւ ընդհանրապես մեր մոտ այդպիսի ավանդույթ կա, մեծ նկարիչների, ուրեմն հոբելյանները նշում են մի մեծ ցուցահանդեսով, բայց քանի որ Հայաստանը անցնում էր հետ պատերազմյան եւ հետ համաճարակային այդ տարիները դժվար, կարծես թե պատեր չէր կամ տեղին չէր այդպիսի շքեղ ցուցահանդես կազմակերպելը եւ մենք զերծ մնացինք այդ գաղափարից։ Այս տարի մեր ընտանիքը, ես եւ կոնկրետ եղբայրս, մայրիկս նորից առաջարկեցինք մեր շապ մտերիմ բարեկամուհի, ցուցահանդեսի համադրող, համադրողներից մեկը, ինչպես որ ուզում եք ասեք, Լիլիթ Սարգսյանին, որպեսի կարողանանք այդ հնարավորությունը նորից օգտագործենք եւ դիմեցինք ազգային պատկերասրահի տնօրենությանը։ Բարեբախտաբար արագ ձևով իրենք կարողացան մեզ աջակցել եւ տրամադրել, արագ ստացվեց այս ցուցահանդեսի պատրաստությունը։ Արագ ասելով ինչքան ժամանակ հատվեց։ Մի քանի ամիս, բայց ընդհանրապես բայց նման ցուցահանդեսների համար այդ իմ կարծիքով Հայկուին էլ կարծում եմ երևի կհաստատի, նման մասշտաբի ցուցահանդեսները կարելի է մի տարուց ավել նույնիսկ ժամանակ տրամադրել։ Որ մասշտաբների մասին է խոսքը գնում, Արագ։ Մասշտաբը այն առումով, որ ցուցահանդեսում ներկայացված է մոտավորապես 70 աշխատանք։ Հորս 50 ամյա արվեստի ուղին է ներկայացված։ Գեղանկար, երկնագրեր, գրաֆիկական աշխատանքներ, ջրաներ կամ խառը տեխնիկա թղթի վրա եւ առաջին անգամ բեմահարթարումներ, որովհետեւ ինչպես գիտեք, շատերը գիտեն կամ եթե չգիտեն թող իմանան, հայրիկս երկար տարիների ընթացքում աշխատել է եւ բեմահարթարումներ եւ էսկիզ զգեստների եւ տարազների էսկիզներ է արել օպերայի բալետի թատրոնի համար, զանազան թատրոնների համար։ Դժվար է թվարկել այդ ցանցը, որովհետեւ շատ են եղել այդպիսի ներկայացումներ եւ ընդհանրապես այդ կարգի գործեր չեն ցուցադրվել կամ շատ քիչ են ցուցադրվել։ Չի անդրադարձ եղել այդ ամենի ուղղությամբ։ Դուք որ մի քիչ առաջ նշեցիք նաև ներկայացնելու պահով հենց օպերային թատրոնը, հիշեցի Լուսաոքի Վիլեն Գալստյանի խոսքերը, երբ որ միասին Եգիպտոսում բեմադրելուց եղել հենց Գալստյանի Գայանե բալետը, որտեղ որ զգեստների, էսքիզների ամեն ինչի արժով հենց Վարպետ Էլիբեկյանն է զբաղվել, Ռոբերտ, երբ որ միասին են եղել, իրան նրանց արկածները հիշեցի։ Շատ արկածներ կան, որոնք որ եթերային չեն, ես հիմա դա չեմ կարող պատմել, բայց զուգահեռներ մի անգամից գնացին շահության գրքում թատրոնի հետ ամիջական կապ ունենալու պահով։ Ես լավ հիշում եմ Իրեն Գալստյանին եւ հիշում եմ, որ 79 թվականին էր, երբ որ իրենք գնացին Կահիրե
Եվ այնտեղ բեմադրեցին Գայանե բալետը, հայ։ Որը որ հանճարեղ էր ուղակի անցել նրանց նախագանել, եթե չեմ սխալվում, այդ ժամանակ թագավոր էր դեռ։ Սադատներ։ Այո, թե ինչպես են ընդունել նրանց, թե ինչպեսի փայլուն ուղակի բան, այսպես նկարագրելի ընդունելություն է տեղի ունեցել, ու վերջում ճամբրուկները, որ չեն կարողացել գան, թե ոնց գային սովետականության ժամանակ այդ գումարները ոնց էին բերելու Հայաստան։ Մի խոսքով, դրա մասին դեռ կունենանք առիթներ խոսելու։ Իսկ հիմա խոսենք արդեն ցուցահանդեսի մասով, որովհետև 70 աշխատանք, ինչպես քիչ առաջ 70-ի մոտ։ 70-ին մոտ աշխատանք, ինչպես քիչ առաջ Արեգը նշեց, դա իրոք որ մեծ ցուցանիշ է, 70-ին մոտ հզոր ու լուրջ աշխատանքն է։ Ինչպես ընտրվեցին ու ոնց կարողացաք դուք էլ այս ամենը համակարգել ու համադրել։ Նախ սկսենք նրանից, թե ինչու թատրոն հենց, քանզի Էլիբեկյանների ընտանիքը շատ սերտորեն առնչվում է թատրոնին, եւ Ռոբերտ Էլիբեկյանի արվեստում էլ նրա գեղանկարչությունը եւ բեմական ձևավորումները այնքան ներհյուսված են օրգանապես, նրա թատրոնը ծավալվում է եւ նրա գեղանկարչական աշխատանքներում, եւ նրա բեմական ձևավորումներում, մասնավորապես հագուստների, դեկորացիաների, վարակույրների, եւ իսկ պատճառն այն էր, որ նա սերում էր, հա, նրա հայրը Վաղաշակ Էլիբեկյանը Թիֆլիսում Ստեփան Շահումյանի թատրոնի գեղարտական ղեկավարն է եղել 1951 թվականին, իսկ մինչ այդ 1922-ից 23 թվականներին եղել է Թիֆլիսի Պատանի հանդիսատեսի թատրոնի հիմնադիրը։ Եվ այդ թատերական միջավայրում Էլիբեկյան, Ռոբերտ Էլիբեկյանը եւ Հենրի Էլիբեկյանը, նրա եղբայրը, որ նույնպես նկարիչ էր, մասնակցել են թե փորձերին, թե դիտել են ներկայացումները, թե հյուրախաղերին են մասնակցել, եւ այդ ամենը նրան ինքնաբերաբար մղել են դեպի թատրոն, որը ի շարունակությունն է գտել արդեն Էլիբեկյանի ստեղծագործություններում, եւ Գեղարվեստի ակադեմիան ավարտելուն պես նա անմիջապես ներգրավում է թատրոնի ստեղծագործական խմբի մեջ, եւ ամենատարբեր թատրոններում, թե Հայաստանում, եւ այդ բեմադրությունները թե Հայաստանի սահմաններից դուրս են, հա, բեմարկվել Էլիբեկյանի ձևավորումներով, մինչ 2000-ականների սկիզբ նա անմնացոր ծառայել է բեմին, եւ այսօր ունենք այն ի քիչ նախ ստեղծագործություններ, որոնք իրավի հայկական բեմանկարչության գանձարանի բարձրաժեք ստեղծագործություններից են։ Հիշենք 1969 թվականին Անտոնի բալետը, որը նա համահեղինակ էր Մինա Սավետիսյանի հետ եւ այն նվիրված էր Կոմիտասի 100-ամյակին։ Հիշենք Դոն Կիխոտը, Պայացները եւ 2013-ին Չքնախ Կարինե օպերետը Տիգրան Չուխաչյանի, Հակոբ Պարոնյանի անվան կոմեդիայի երաժշտական թատրոնում, որտեղ եւ բեմի վարակույրը եւ հագուստները ամբողջը վարպետի հեղինակությամբ են եւ այսօր էլ կան, եւ շատ շնորհակալ ենք, որ թատրոնը մեզ աջակցեց լուսանկարներ տրամադրելով, եւ իսկապես դրանք տոն են դարձնում ցանկացած թատերական բեմադրություն, եւ ձեռագիրն արդեն իսկ ճանաչելի է։ Լավ է, որ այս ամենի շուրջ մենք ունենք հնարավորություն բարձրաձայնելու, զրուցելու մեր հայրենակիցներին, տեղեկացնելու, որոնք որ շատերը տեղյակ չեն, հատկապես նոր սերնդի մասին, իսկ սա ուղակի անմասը մնալ չի կարող։ Մեր մինչև հարցազրույցը նշեցիք, որ կան ստեղծագործներ, որոնք որ երբևէ չեն ցուցադրվել։ Աշխատանքներից էլ խոսենք, ինչպես են ընտրվել աշխատանքները, եւ որ քանակությամբ, էլի, որքան աշխատանքների մասին խոսքեր, որ երբևէ չեն ցուցադրվել։ Ցուցահանդեսը նախապես ընտրված էր 75 աշխատանք, գլխավոր համադրողը Լիլիթ Սարգսյանն է, հիմնականում ինքն է ընտրել։ Երկու բաժին կա աշխատանքների, կամ որ տրամադրված են ընտանիքի կողմից, այսինքն մեր ընտանիքի Էլիբեկյանների անձնական հավաքածուից, եւ կան աշխատանքներ, որոնք հիմնականում պետական ազգային պատկերասրահի ֆոնդերից են բերված, նկարներ, որ ժամանակին ցուցադրվել են կամ չեն ցուցադրվել, նաեւ գրականության թանգարանից, ժամանակակին արվեստի թանգարանից եւ Եղիշե Չարենցի թանգարանից, այսինքն մի շարք թանգարաններից այդ բոլոր աշխատանքները բերված են, որպեսզի հունիսի 15-ից մինչեւ հուլիսի 15-ը մենք ունենանք հնարավորություն ու առիթ ազգային պատկերասրահում ամբողջովին տեսնենք Էլիբեկյանի արվեստը։ Իսկ շատ այն աշխատանքները, որոնք որ մենք չենք տեսել երբևէ եւ չեն ցուցադրվել։ Ես դժվարանում եմ ասել, ինձ թվում է կան աշխատանքներ, որ եւ դեռ կան աշխատանքներ, որ նորից չեն ցուցադրվել։ Բնականաբար գիտեք, այսքան ամբողջ կյանքը Փառք Աստծո ինքը աշխատել է երիտասարդ տարիներից, 60 տարեկան, 60 տարուց ավելի ամեն օր տքնաջան աշխատել է եւ պրոդուկտիվ աշխատանք է ունեցել,
Եվ բնականաբար հատկապես Հայաստանում ինքը ունեցել է բազմաթիվ անհատական ցուցահանդեսներ, բայց անհնարին է ամբողջը ցուցադրել, դրա համար կամաց-կամաց այսպես գործել կամ հրաշալի արի թե հերթական անգամ կամ այլ արդեն անկյուններից բացահայտել վարպետի։ Այս ցուցահանդեսը հնարավորություն է նաև այն մարդկանց, ովքեր շատ քիչ տեղեկություններ ունեին վարպետի հենց թատրոնում կատարած աշխատանքի մասին, դրա մասին իմանալու նաև, եւ այս օրերի ընթացքում ինչ գործում է եւ բաց է ցուցահանդեսը, ինչպիսի արձագանք է եղել այն մարդկանց կողմից, ովքեր եկել են տեսել ու նորովի բացահայտել Էլիբեկյանին։ Շատ դրական արձագանքներ, իդեպ շատ դժվար էր գործերը ընտրություն կատարել, թե որը դուրս մնա, անպայման ցանկալի էր ամբողջը ցուցադրել, քանզի մեկը մյուսից լավ էսքիզներ էին, իսկապես բարձրաժեք, եւ արձագանքներն էլ շատ դրական են, քանզի եւ բացման միջոցառման շատ ուզիչ էր, որ հենց վարպետը անձամբ ներկա գտնվեց եւ մեզ առաջնորդեց դեպի թատրոնի աշխարհ, եւ շատ շատերը եկել էին իսկապես հենց Էլիբեկյանին հանդիպելու, հենց առնչվելու նրա արվեստին, իսկ նրա արվեստը մշտապես հիմն է կյանքին, գեղեցկությանը եւ բարձր արվեստին ու գեղեցկությանն առնչվելու մեծ հնարավորություն է, այնպես որ շատ դրական արձագանքներ եղան բազմաթիվ արվեստի գործիչների կողմից, եւ այցելուների հոսքը իդեպ շարունակվում է, քանզի շատ եւ զբոսաշրջիկներ եւ տեղի արվեստասերները հաճիկով այցելում են, եւ եւ վստահ ենք մենք, որ դեր արձագանքները նույն կերպ շարունակելու են, մեկը մյուսին լավ առումով վարակելու վիրուսի պես ու այսպես հոսքը։ Իհարկե սիրապամեցի, ես հաճախ եմ գնում ցուցասրահ եւ շատ եմ ուրախանում, որ հատկապես երիտասարդներն են։ Այո, այո, դա երիտասարդներ, որ ինչպես որ դուք նշեցիք, որ իրենք շատ ծանոթ են, որովհետեւ իրենց ժամանակաշրջանի, այսինքն նկարիչից։ Բայց պարտավոր են տեղյակ լինել։ Պարտավոր են, կամ ցանկալի է, որ իրենք ճանաչեն, բայց ճանաչելու ձևերից։ Եկեք ասենք, պարտավոր են, որ գոնը ցանկալի աստիճան չէ։ Ճանաչելու ձևերից մեկը նաեւ գալ եւ տեսնելն է։ Իհարկե, շնորհակալություն ձեզ շատ։ Մենք նաև շնորհակալություն վարպետին, որ նման գոհարներ է ստեղծել ու դեռ շարունակում է կրթել, դասիրակել սերունդներ։ Շատ շնորհակալություն, ողջունում ենք բոլորին նաև առիթիցակ տվելով, նաև շնորհակալություն ձեզ, որ մեր տաղավարում էիք ու հետաքրքրեցիք մեզ։ Ձեզ լավ օրենք մաղթում, իսկ մենք սիրիներս շարժվենք առաջ։